34 ամյա Աննա Պողոսյանին կյանքի ընթացքը Իջևանից Երևան բերեց։ Ասում են, Երևանը մեծ հնարավորությունների քաղաք է, բայց պարզ չէ, Աննային չտրվեց հնարավորություն, թե նա դրանից չօգտվեց։ Վարձակալական հիմունքներով ձեռք բերված այս բնակարանը դարձել է նրանց ժամանակավոր կացարանը։ Վեցամյա Սրփուհին դարձել է մոր ապրելու միակ իմաստն ու դժվարություններին դիմակայելու խթանը։ Իմ աշխարհն ենք ինքնայինս ապրելու հույս տալի։ Լինում են օրեր, երբ հացի մի կտորը իրական տոն է դառնում մոր ու աղջկա համար։ Այդ հուսահատ օրերին Աննան փորձում է իր մեջ հաղթահարել ներքին վախերն ու շնորհակալ լինել Աստծուն ամեն բաց ողորվա համար։